Այսօր Երաբլուրում որդեգործ ծնողների նկատմամբ ոստիկանական ուժերի բիրտգործողությունները Արմնու լատվականային զրույցում դատապարտել է իրավապաշտպան Նինա Կարապետյանցը։ Տեղական իշխանություններից պահանջել պատասխանատվության ենթարկել նմանատիպ ոստիկանների ուղղակի անիմաստ է, այս պարտադրությամբ, որ արդեն իսկ իշխանության գալու պահին կային գործեր, կետեր, որտեղ նմանատիպ իրադարձություններ էին տեղի ունեցել, նախկինում էին տեղի ունեցել, և բոլոր հնարավորությունները ուներ գործող իշխանությունը պատասխանատվության ենթարկել նախկինում իրականացված նմանատիպ գործողությունների համար, բայց դա չարեց, ու դրանից 3-4 տարի առաջ ասում էին, որ չի գնում նման գործողությունների, որովհետև ինչ-որ ժամանակում ինչ կարիք ունենալու այս տիպի ոստիկանության բիրտ ուժի կիրառման խաղաղությունների, խաղաղությունների, հայտնեց հետան համաձայնների նկատմամբ կիրառելու։ Հարցում են ժամանակ շատեր ինձ մեղադրում են 3-4 տարի առաջ, ասում են, որ ոչ ուղղակի կան ինչ-որ այլ մեծ հանճարեղ պլաններ։ Թավուկ սրտի կատարվեց այն, ինչ որ կանխատեսվում են, և այո, այս փորձով իշխանությունները եկան ու հավասարվեցին հարցավոր ռեժիմին, որովհետև ամենաերևի տպավորիչ, ծանր իմաստով տպավորիչ գործողություններից մեկը դա Սևադիեր մայրերին Բաղրամյան փողոցով քաշտալն էր, որը չգիտեմ դրանից ծանը դժվար է պատկերացնել, հիմա նրանք Բաղրամյանին քաշտվեցին, դրանք հրաման տվեցին ու նույն գործողությունը տեղի ունեցավ Երաբլուրում։ Սա անգամ, գիտեք, իրավական գնահատականի կարիք էլ չունի, որտեղ մինչև իրավական գնահատականին հասնելը կա բարձ մարդկային վերաբերմունք և դա կոչվում է անբարոյականություն, բոլորի մասներով անբարոյականություն, դա կարիք չունի անգամ գնահատականի ամչոր հատուկ վերաբերմունքի, բարոյականությունի զուգ մարդկանց գործողություն հրահանգը։ Ես անգամ մեծ մեղադրանք չունեմ կոնկրետ ոստիկանների նկատմամբ, որովհետև ոստիկանը կատարել է հրահանգ, և բազմապատիկ անգամ ավելի անբարոյական այն մարդը, ով նման հրամանը տվել, ու մտքով անցել է, որ կարելի է Երաբլուրին որդեգործ ծնողներին քաշքշելով հեռացնել առաջ։